Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական վարչությունում հարուցվել է քրեական գործ։ Հայաստանի Հանրապետության մաքսային պետական կոմիտեի նախկին նախագահ Արմեն Ավետիսյանի կողմից ձեռնարկատիրական գործունեության ապօրինի մասնակցելու եւ հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով գումարներն օրինականացնելու դեպքի արդիվ նախատեսված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 313-րդ հոդվածով եւ 193-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական գործողությունների արդյունքում ստացված նախնական տվյալների համաձայն Արմեն Ավետիսյանը 2001 թվականից զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության մաքսային պետական կոմիտեի նախագահի պաշտոնը իր հետ գործնական կապերի մեջ գտնված անձանց հետ համատեղ ձեռնարկել և հիմնականում կանխիկ գումարներով ֆինանսավորել է Երևանի Ազատության պողոտայում գտնվող Golden Palace հյուրանոցային համալիրի կառուցումը, իր և մյուսների մասնակցությունը, ինչպես նաև ֆինանսավորման աղբյուրը քողարկելու նպատակով հյուրանոցի կառուցումը վերագրվել է Կիպրոսի օֆշորային գոտում հիմնադրված River Hill Holdings սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը, հանրությանը այդ կերպ մոլորեցնելով, թե հյուրանոցի կառուցման համար ծախսված միլիոնավոր ամերիկյան դոլարները իբրև Հայաստանի Հանրապետությունում օտար երկրներ ներդրում է։ Եթե գտե մարդիկ Կիպրոսից այստեղ արդեն ներդրում են անում, այսպես հյուրանոց են կառուցել, ուրեմն վստահություն կա, որ այստեղ բիզնես միջավայրը իրականում այնպեսին է, որ կարելի է վստահել, կարելի է ներդրումներ անել, երկարելի է փոխաշխատել։ Արմեն Ավետիսյանն անձան վերահսկելով շինարարական աշխատանքների ընթացքը, իր պաշտոնական դիրքն օգտագործելով, առանձին դեպքերում նաև նպաստել է հյուրանոցի կառուցման ընթացքում ծագած տարաբնույթ խնդիրների լուծմանը։ Հատկանշական է, որ օտար երկրներ ներդրումներով հյուրանոցը կառուցված լինելու փաստարկն ավելի համոզիչ դարձնելու համար 2005 թվականին հյուրանոցի բացման արարողության ժամանակ հանրությանը որպես օտար երկրներ ներդրող ներկայացվել է իրականում այդ ընկերության գործունեության հետ որևէ կապ չունեցող Լիբանանի քաղաքացի, ով որոշ ժամանակ նույն հյուրանոցում աշխատել է ընդամենը որպես տնօրեն։ Այնուհետև ընդլայնելով հյուրանոցային բիզնեսը նույն կազմակերպության անունից 2010-ից 2012 թվականներին ծաղկաձորում կառուցվել է Golden Palace հյուրանոցը, 2012 թվականին վերնշված երկու հյուրանոցների սեփականատերը դարձել է Անգլիայի Դուգլաս քաղաքում հիմնադրված Golden Group Limited փակբաժնետիրական ընկերությունը, որի 100% բաժնետերը հանդիսացել է Արմեն Ավետիսյանի որդի Արտաշես Ավետիսյանը։ Հետագայում 2018 թվականին Արմեն Ավետիսյանի և նրա որդու կողմից Երևանի Հյուսիսային պողոտայում հիմնադրվել է 3-րդ Golden Palace Boutique հյուրանոցը։ Ի դեպ, վերոնշյալ 3 հյուրանոցների շուկայական ընդհանուր արժեքը գնահատվել է առնվազն 90 միլիոն ամերիկյան դոլար։ Արմեն Ավետիսյան, պետ եկամուտների տամուժնայի պետ։ Այսօր ուր է Արմեն Ավետիսյանը։ Կարծեմ ծաղկաձոր, եթե չեմ սխալվում։ Հա, բայց Արմեն Ավետիսյանը ինչ հարստություն է, որ այսպես այն ժամանակ սենց լեգենդավորված Արմեն Ավետիսյանի շուրջ։ Գիտեք, խոսակցությունները մեկ բան է, իրական պատկերը մեկ ուրիշ բան։ Ես չեմ ասում, որ մարդիկ սուրբ էին, բայց այն խոսակցությունները և իրական պատկերը իրարից շատ-շատ հեռու է, շատ-շատ։ Կատարվում է նախաքննություն, քրեական գործի շրջանակներում իրականացվում են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ և անհետաձգելի քնչական գործողություններ, հյուրանոցների կառուցման համար ներդրված միլիոնավոր դոլարների ծակման իրական աղբյուրը փաստացի ներդրողներին և հնարավոր մյուս սեփականատերերին պարզելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։